Ռուսաստանի օթային սահմանը 1 ամսով բաց կլինի հայաստանցիների համար։ Չնայած գրեթե երակի ցանկացած տոմսերին մեկնել ցանկացողները շատ են, գերակշիռ մասը մի ուղությամբ։ Ազգային անվտանգության ծառայությունը պնդում է, բացահայտել է 1 միլիոն դոլարանոց կոռուպցիոն գործարք, որում ներգրաված է նաև պաշտպանության նախկին նախարարի մտերիմներից մեկը։ Փորձագետների կարծիքով մոտ 30 տարի Ադրբեջանի հետ փակ ճանապարհների բացումը Երևանի համար նոր հնարավորություններ է ստեղծում, բայց նաև ռիսկեր։ На мой взгляд, совершенно очевидно сегодня всем, что вопрос о статусе, он действительно не решен, но его сейчас нельзя обсуждать. Ռուսաստանի նախկին նախագահը կարծիք է հայտնել, թե Ղարաբաղի կարգավիճակի հարցը քննարկելու ժամանակը չէ։